Taguitov, my son. Շնորհակալություն, հարգելի խորհրդան, հարգելի քաղաքացիներ, պան նախար, լավ է, որ այստեղ եք, ես չհասցրեցի հարցեր հնչեցնել ձեզ, չնայած որ բազմաթիվ հարցեր ունեմ, իհարկե օրինակ ձերի այս փաթեթով փորձ է արվում կարգավորել մեր համար ամենազգայուն և ամենա ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտներից մեկը և կրթության որակը նոր չափանիշների ներդրումը բնականաբար շատ կարևոր են, բայց ինչպես իմ գործընկերները արդեն հասցրեցին նշել, այս նախագիծը պարունակում է մի շարք ռիսկեր, մի շարք օրենքների խախտումներ, այդ թվում և Հայաստանի Հանրապետության մայր օրենքի սահմանադրության խախտումներ, որի առջև չենք կարող աչք փակել, և ես ձեզ կխնդրեմ այդ մասով անպայման անդրադարձ կատարեք։ Նաև ուզում եմ, այստեղ շատ խոսվեց բուհերի քաղաքականացման, ինքնավարության, ակադեմիական ազատության սահմանափակման մասին։ Ես ուզում եմ ուղղակի հիշեցնել Հայաստանի Հանրապետության վարչապետի 2018 թվականի մայիսի 8-ի ելույթից մի հատված, որտեղ ինքը հստակ մատնանշում է կրթության ռազմավարության մասին պատկերացումները, արձանագրելով, որ կրթության ոլորտում ունենք լրջագույն հիմնախնդիրներ։ Այդ խնդիրներից առաջնայինն է, որ խաթարում է կրթական ողջ գործընթացը և խեղաթյուրում կրթական օջախների գործունեության իմաստը, դպրոցների և բուհերի կուսակցականացնումն է։ Այս արատավոր պրակտիկային պետք է վերջ դնել, և քաղաքական գործառույթը պետք է լինի ընդամենը ազատ քաղաքացի դաստիարակելը։ Նրանից հետո մեջբերում եմ նախկին նախարարի հարցազրույցից մի հատված, որ հայտարարել էր, ցավոք սրտի նախորդ իշխանությունները բերեցին մի խորհրդի նախագահ և այսպես մի բդեշխ, որ կարող էր թելադրել համալսարանում օրակարգ, ռեկտոր, պրոռեկտոր նշանակել։ Հիմա ինչ է ստացվում, այսինքն մենք մի բդեշխին փոխարինում ենք մյուս բդեշխով և ստացվում է, որ նախկին արատավոր բոլոր պրակտիկան ինչ-որ կիրառվել է, մենք հիմա ուղղակի նորացված կիրառում ենք։ Ես կարծում եմ, որ հետ հեղափոխական Հայաստանում այս սկզբունքները պետք է իսպար բացառվեն և այն, որ այս ընթացքում, օրինակ, Երևանի պետական համալսանի ռեկտոր չի հաջողվել նշանակել որևէ մեկին, այդ թվում և ձեզ, պարոն նախարար, թեև կառավարությունը դրա ցանկությունը բազմիցս բուրըն դրսևորեց, բայց դուք այսպես չակերտավոր վշտից նախարար դարձակ ու հիմա ուզում եք ունենալ գրպանային ռեկտորներ, ինչը անթույլատրելի է։ Ես կարծում եմ, որ պետք չէ որևէ իրավիճակի լուծումը համակարգի ոչնչացման գնով հասնել։ Այնուհետև ուզում եմ արձանագրել ոչ միայն ակադեմիական ազատության մասին, որ իմ գործընկերները շատ մատնանշեցին, նաև նախագծի 37-րդ հոդվածի ձևակերպումը, որ վերաբերվում է անձնակազմի համար տարիքային սահմանափակումներին, դա մարդկային ռեսուրսների կառավարման ինքնավարության կոպիտ խախտում է և Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սահմանված խտրականության, այդ թվում և տարիքային հիմքով խտրականության արգելքի խախտում։ Ես կարծում եմ, որ մենք չպետք է լավ գործը վատ սոուսով մատուցենք կամ հակառակը, եթե մենք խնդիր ենք դրել իսկապես կրթական համակարգը հասցնել կատարյալի և բոլորս ունենք այդ մասով կոնսենսուս և բոլորս ուզում ենք իսկապես ունենալ այնպիսի կրթական մոդել, որ Հայաստանում կրթությունը լինի մրցունակ և Հայաստանի քաղաքացին կարողանա աշխարում ցանկացած ոլորտում դրսևորվելիս չամաչի, որ ինքը Հայաստանում է կրթություն ստացել, մենք միջազգային մակարդակի և միջազգային դաշտում մրցունակ կրթություն ստանալու համար պետք չէ, որ խեղաթյուրենք այստեղ և խնդիրներ ստեղծենք բուհական ինքնավարության և բուհերի ազատությունների մասով։ Ու նաև ես գիտեմ, ինձ դժգոհություններ հասան, որ մի շարք ռեկտորներ ձեզ երկու տասնյակից ավել գրել են առաջարկություններ, բայց դուք որևէ մեկը դրանցից չեք ընդունել, չկար որևէ հետաքրքիր փաստարկ, որ կարելի էր դրանց հետ հաշվի նստել, էլ չասաց, որ շատ դժգոհություններ ենք ստանում, որ գաղտագողի է ըստեյության արվել, նախագիծը վերջի պահին են ներկացվել, որ շատ բան չհասցնեն, ընթերցեն, ուսումնասիրեն, և ուզում եմ հայտարել, որ ես առաջիկայում պատրաստում եմ այս մասով լայն քննարկում կազմակերպել, հրավիրել ոլորտի մասնագետներին, կխնդրեմ նաև ձեր ներկայությունը, պարոն նախարար, որպեսզի առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ մենք կարողանանք բոլոր այս խութերը հաղթահարել և իսկապես ունենալ կատարյալ օրինագիծ։ Նորից եմ կրկնում, խնդրում եմ ձեզ այս ամբիոնից խոսել, ստացեք, որ բուհերը քաղաքականացնելու և գրպանային ռեկտորներ ունենալու ձեր մտադրությունից հրաժարվելու եք։ Շնորհակալություն։